Այսօր ազգային ժողովի մարդու իրավունքների պաշտպանության և հանրային հարցերի մշտական հանձնաժողովում քննարկվեց երեխայի իրավունքների մասին օրենքում լրացումներ կատարելու մասին օրենքի նախագիծը։ Այս հարցով հիմնական զեկուցողը Հայաստանի առողջապահության նախարարի առաջին տեղակալ Անահիտ Ավանեսյանն էր, իսկ հարակից զեկուցողը ազգային ժողովի Իմքայլ խմբակցության պատգամավոր Թագուի Թովմասյանը։ Մասնավորապես նախագծով առաջարկվում է սահմանել 16 տարին լրացած հոգեկան առողջության խնդիր ունեցող երեխայի հոգեբուժական միջամտության ստանալու կամ դրանից հրաժարվելու վերաբերյալ կամավոր իրազեկված համաձայնություն տալու իրավունքը, եթե բժշկի կարծիքով նա ունակ է հասկանալու բժշկական միջամտության կամ դրա բացակայության հնարավոր հետևանքները, այդ տեղեկությունները չեն վնասի երեխային կամ կդյուրացնեն նրան բժշկական օգնության և սպասարկման տրամադրումը։ Ձեր ուշադրությանն եմ ներկայացնում հետևյալ կարևոր փոփոխություն օրենսդրական երեխայի իրավունքների մասին օրենքում լրացումներ կատարելու մասին օրենքի նախագիծը։ Նախագծի ընդունման անհրաժեշտությունը բխում է սահմանադրական դատարանի 20 թվականի հունվարի 30-ի 1504 որոշումից։ Սահմանադրական դատարանը այս որոշմամբ որոշել է, որ երեխայի իրավունքի մասին օրենքի 32-րդ հոդվածի 2-րդ մասը ճանաչվել է սահմանադրության 25-րդ և 37-րդ հոդվածներին հակասող, այնքանով, որքանով որ չի ամրագրում երեխային հոգեբուժական հաստատություն հոսպիտալացնելիս վերջինիս համաձայնությամբ պարտադիր լինել այն դեպքերում, եթե երեխայի տարիքը և հոգեկան առողջությունը թույլ են տալիս, որ վերջինս արտահայտի իր կամքը։ Նախագծով ամրագրվել է հոգեկան առողջության խնդիր ունեցող 16 տարին լրացած երեխայի, ինչպես նաև օրենքով սահմանված կարգով անգործունակ ճանաչված անձի կողմից իրազեկված համաձայնություն տալու հնարավորությունն այն դեպքում, երբ հոգեկան խանգարման բնույթը թույլ է տալիս, որ վերջինս արտահայտի իր կամքը։ Հարցի քննարկման ժամանակ հարակից զեկուցող պատգամավոր Թագուի Թովմասյանը հարց բարձրացրեց, թե արդյոք այս նախագծի ընդունման խնդիրներ չեն առաջանալու սահմանադրականության հետ, ապա փոխնախարարից նաև հետաքրքրվեց, թե ինչու է օրենքի նախագիծը քննարկվում հիմա, երբ նախապես որպես ժամկետ էր նախանշված հունիսը։ Նախ ուզում էի մի հատ ժամկետների մասը հասկանալ, քանի որ մեզ տրված էր ստացա մինչև հունիսի 1-ը, ուզում էի հասկանալ, ինչի մոտ խախտում չեն կանոն, որ ավելի ուշալինում մեր ստացան որոշումը։ Եվ երկրորդը, այնուամենայնիվ, եթե 16 տարին լրացած անձը եւ նաեւ իր ծնողները, հա, որոշում են կայացնում, որ իրենք չեն ուզում բժշկական որևէ օգնություն ստանալ, այդ դեպքում ինչ է լինում, այդ դեպքում էլ է լինում դատարան, թե այնուամենայնիվ կա այլ որոշում, որովհետև եթե բժիշկը կարողանում է ախտորոշել, որ նրան իսկապես անհրաժեշտ է բուժօգնություն, բայց նրանք այնուամենայնիվ շարունակում են հրաժարվել։ Եվ երրորդը, արդյոք մի բժշկի ցուցումը բավարար է, թե այնուամենայնիվ կարող են դիտարկել նաև ավելի մեծ կոնսուլյումի հարցը, որ ավելի անկողմնակալ լինի և հնարավորինս կարծիքները շատ հնչած լինեն։ Շնորհակալություն։ Երևի վերջից կամ միանշանակ ճիշտ է, որ նման որոշումները կայացնում է ոչ թե մեկ բժիշկ հոգեբուժը, այլ կայացնելու հանձնաժողովային փորձակալության հիման վրա, և եթե երեխան կամ նրա ծնողը համաձայնություն չեն տալիս բժշկական օգնության և սպասարկում ստանալու համար, ապա դա ընդհանուր կարգով գնում է արդեն դատական, ուրեմն ադամին դիմում է ներկայացնում տվյալ հաստատության ուրեմն ղեկավարը, հիմնվելով հանձնաժողովի կայացրած որոշման վրա, և արդեն դատանը որոշում է ոչ վճարական բուժման արդյոք կան հիմքեր, և եթե որոշումը կայացնեն, նրան ոչ վճարական հոսպիտալացնում են։ Եթե այդտեղ կա հանրային վտանգավորության էլեմենտը, սա շատ կարևոր է, որ այս դեպքում հստակ բժշկական ցուցումներ պետք է լինեն, որ կա հանրային վտանգավորություն։ Եվ երկրորդը, մենք առաջնորդվելով ժամկետներով, և քանի որ հոգեկան առողջության մասին ուրեմն օրենքի օրենքը արդեն իսկ նախագծային փուլում է, մենք լայնածավալ փոփոխությունների իրականացնելով արդեն իսկ օրենքը ընդունվել է և ուժի մեջ է մտել, դրա համար այստեղ խախտում չունենք, այսինքն մենք այս նեղ մասնագիտական կարգավորման դաշտում արդեն իսկ փոփոխությունը արել ենք և սինխրոն կատարում ենք նաև այս օրենքում, որպեսզի հակասություններ չունենանք։ Սահմանադրականության մասին հարց բարձրաձայնեց նաև Իմքայլ խմբակցության պատգամավոր Մարիա Կարապետյանը, հետաքրքրվելով, թե արդյոք պետք չէ նախագծում խմբագրումներ անել, ելնելով փորձաքննության արդյունքներից։ Իմ փոխնախարար, ազգային ժողովի աշխատակազմի փորձագիտական և վերլուծական վարչությունը
փորձաքննության է ենթարկել օրինագիծը եւ երկու առաջարկ, երկու դատողություն ունի, որը կուզենայի, որ դուք պարզաբանեք։ Առաջինը, ուրեմն, քանի որ հակասահմանադրական է ճանաչվել օրենքի 32-րդ հոդվածի 2-րդ պարբերությունը, փորձաքննական վարչությունը ասում է, որ հաստորեն դրա շարունակական արտահայտությունը խնդիր է, գուցե հարկավոր էր հանել այդ պարբերությունը եւ նոր կարգավորումներ ավելացնել։ Եվ առաջնորդվելով համանրական դատանի որոշման ըստ էության, ուրեմն վերլուծությամբ, մենք հանգել էինք, որ գլխավոր կետը երեխայի լսելի լինելու իրավունքն է, որը նախկին օրենսդրական կարգավորումը հնարավորություն չէր տալիս ընդհանրապես իրագործելու, եւ երեխան իր հետ կապված որևէ որոշման շրջանակներում, բժշկական օգնության եւ տրամադրման շրջանակներում եւ նաեւ հոգեբուժական ծառայություններից օգտվելու ընթացքում որևէ ձեւով նրա կարծիքը հաշվի չէր առնվում իր բուժման, հոսպիտալացման հետ կապված։ Հավելենք, նախագծով սահմանվել է, որ երեխայի հոգեբուժական օգնությունը եւ սպասարկումն իրականացնելիս նրա կարծիքն ամրագրելը պարտադիր է։